Բա դժգամբի ձեզ սիրուն տեսարանը մի հատ ձեզ ցույց տամ, ժողովուրդ, հələ նայեք ինչքան սիրուն ա։ Ինչքան սիրուն ա։ Ոչ, շատ ցուրտ ա, էլի։ Շատ ցուրտ։ Գնացինք ներս։ Իրոք շատ ցուրտ է։ Բարի լույս, ժողովուրդ ջան, նայեք այսօր ինչ եղանակ ա։ Էլի նույն ցուրտն ա։ Մի հատ սուրճ պատրաստեմ։ Դեռ իմքս ուռած ա, ժողովուրդ ջան, տեսնում եք։ Իհարկե, էն մի վլոգի մեջ ավելի շատ էր, չէ՞, ուռած, բայց համեմատաբար մի քիչ իջել ա, բայց էլի ուռած ա, մի քանի օր կտևի, դրանից նեղվում եմ, ճիշտն ասած, ոնց որ բանտարկված լինեմ, ոչ կարամ դուրս գամ, ոչ բան։ Բայց դե ինչ արած, սրա համար եմ եկել։ Մի հատ հիմա սուրճ պատրաստեմ, խմեմ։ Սուրճն էլ թողնում եմ լավ սառի, նոր խմեմ։ Ես տեղից էլ սուրճը սառն էի խմում, հիմա առավել ևս պետք է սառ լինի։ Չնայած ինձ թվում ա հիմա արդեն լնդերը արյունահոսելու վտանգ չի լինի, բայց ամեն դեպքում, ահա, գազ վաղուց չի օգտագործել, բնական գազ, էլեկտրականացնել, միշտ էլեկտրականն էի օգտագործել։ Այս մյուս սուրճերը այդպես էլ չխմեցինք, սրանք արանքը այդպես մնացին։ Այս սկզբանը շատ դուրս եկավ, բայց հիմա երևի չգիտեմ, կամ իմ վիճակից է, որ այդքան շատ դուրս չի գալիս, բայց հոտ շատ լավն է։ Րոպե, չգցենք։ Մենք էլ մի փոքր էլ ավելացնեմ։ Մենք էլ, ժողովուրդ ջան, բոլոր օրերը պլանավորած են։ Այնպես ենք դասավորում, որ օրը մի հարազատ գալիս է, որ կարողանանք ամեն մեկից բան հասկանանք, էլի, համ իրար հետ չլինեն, որ կարողանանք ժամանակ տրամադրենք այս տվյալ մարդուն։ Այնպես որ հյուրերը խառնվում են իրար, ոնց որ ոչ մեկին չես կարողանում հավասար ժամանակ տրամադրես։ Այդ հերթով պլանավորել ենք, ամեն օր մի հարազատը գալիս է։ Հիմա այսօր էլի սպասում ենք մեր հերթական հարազատների գալուստին ու մինչև այդ ես նախաճաշեցի, պետք է դեղերը խմեմ, այդ թե անտիբիոտիկ են նշանակել, որ պետք է խմեմ, դրա համար պետք է ուտել, հետո նոր դեղը խմել։ Հիմա մի հատ սուրճ խմեմ, Աշոտը իջավ, եկավ, իջավ դեղատուն։ Հա։ Ահա, եկավ, բերեց։ Քանի՞։ Չորսերից ինչ-որ դրած է։ Դրանայով է։ Գնայ, հարմարել է, թե չէ։ Գնայ։ Չեքն է։ Մի րոպե։ Մի րոպե նայեմ։ Ուրեմն սպեսակում եկել բաներ գնային։ Զուգարան թուղթ, եթե չգրես թուղթի վրա, չէ՞։ Գրիր։ Զուգարան թուղթ գրել եմ, բայց սպեսոկ չեմ ուզում շատ առնես, որ ուղղակի պետք է այդ ամանի մեջ լցնեմ։ Լավ չէ, որ Այդ թող լկա, ոչինչ։ Մտել էր դեղատուն, սրանք բերեց, հիմա նոր պետք է խանութ մտնեմ, երկու բան էլ խանութից եմ ուզել։ Այստեղ մենք որ եկանք, դե իրանք հյուրերին դիմավորելու համար ամեն ինչ առաջին անհրաժեշտության դնում են։ զուգարանի թղթեր էլ կային դրած, 3-4 հատ կային։ Հիմա համարյա վերջանում է, դրա համար ասեցի մի քանի հատ էս զուգարանի թուղթ բեր։ Սրանք էլ տեղատնից իմ համար Նարինե եմ ուզել, հիմա ուզում էի ժամկետը նայի։ Այն օրը որ մտել առել էր, հա, էս մի վայրկյան, այստեղ տեսնենք լուսավորությունը լավ չի։ Հա, մինչև փետրվարի 1-ը։ Այն օրը որ մտել առել էր, ասում է, աշխատողն ասեց տեղատան ժամկետը մինչև ամսի 28-ն է, բայց մեզ շատ էր պետք, Աշոտն ասել էր, չէ, ուրեմն դուր այդ քանի օրվա համար էր վերցրել, ինչքան որ ժամկետի մեջ է։ Այդ աշխատողն ասել էր, բայց այդ խնդիր չի, ասում է, ինչքան էլ թեկուզ անցնում է ժամկետը, էլի կարելի է օգտագործել, Աշոտը չէր վերցրել։ Բայց էլ ինչի համար է ժամկետը, եթե ժամկետը անցնելուց հետո կարելի է, ու հատկապես Նարինեն, որ սրանք կենդանի բաներ են մեջը։ Ասում, լավ է, չէր բերել։ Հիմա այսօր գնում էր, ասեց, նայ, ժամկետը անց չտալ։ Չէր նայել ինքը, ասում է, ուզեցի տվեցին, հիմա նայում եմ, չէ։ Տեսեք, 3 օր է փաստորեն, չէ, մի րոպե ասեմ, քանի օր է ժամկետի մեջ։ Մի վայրկյան։ Հա, 27-ից 4 օր է ժամկետի մեջ։ Սրանք իրիկունները պետք է պարտադիր ուտել։ Մի հատ էլի։ Էս ինձ հերիք ա։ Հիմա սուրճս լցնեմ։ Սուրճն էլ կխմեմ, նոր ողողումը կանեմ։ Աղաջրով ողողումները դեռ շարունակվում են։ Ինձ ասել էր, ատամները չմաքրես, որ բան չանես էլի, խոզանակի թելերը չլինի, թելերը քաշի, այդ կարերի թելերը քաշի հանի։ Երկու օր դիմացա, չդիմացա, շատ զգուշությամբ մաքրել եմ տակի ատամները բան, որովհետև անհնար էր։ Վերջը, հիմա ողողումները էլի անում եմ, սուրճը մի քիչ էլ սառի խմեմ, ժողովուրդ ջան։ Շնորհակալ եմ բոլորդ այնքան շատ առողջություն էիք ցանկացել ինձ, շատ շնորհակալ եմ իմ սիրելի բարեկամներ։ Այս մեկն էլ գիտեք ինչ եմ ուզել, դե որ այդքան մի քանի ժամ աշխատեցին ատամներիս լնդերիս հետ, այս բերանիս կողքերը վերք ա եղել։ Իրոք վերք ա եղել։ Բերանս իրա ծավալից մեծ է, մեծ բացում էին, բացել էին տալիս։ Հարցրի բժշկին, ասի ինչ կարելի անել, հեսա ինչ որ քսուկ ա ասել, կարա սկսես, ասեց, բերանի խոռոչի համար ա, բերել Աշոտը։ Որ վերջացնեմ ողողումները անում, այս քսուկը կքսեմ, որ այդ վերքը լավանա։ Ահա, սուրճս դնեմ, թող սառի, խմեմ։ Հեսա նայեք, ինչ արժես Նարինեն։ Մոռացա Աշոտին ասեմ, խանութ մտա, պետք է ասեմ, կտրոնը վերցրա, գները մեզ հետաքրքիր են։ Ինձ էլ է շատ հետաքրքիր գները։ Տեսենք կվերցնի, թե չէ։ Քիչ կամերան իջացնեմ, ոնց որ շատ բարձր եմ դրել։ Շատ հարմար ա, դե շատ լավ ա։ Մենակ որ դուրս չեն կարողանում գան, ոնց որ է բանտարկված էլի, ինձ էլի։ Այդ լավ չի։ Բայց դե ոչինչ, պետք ա դիմանամ էս մի քանի օրը։ Ինչ արած։ Մի րոպե հլը նայեմ էս Նարինեն ինչ արժի։ Հա, առանձին գները չեն գրում։ Մենակ ընդհանուր գումարն ա գրված 4580 դրամ, բայց առանձին գրված չի ինչ ենք առել։ Ամեն մեկի գինը ինչ ա։ Հա, 10 եվրո։ Երեք հատ Նարինե, մի հատ էլ էս քսուկը։ Ա, սրա գինը վրան գրված ա 3580 դրամ, 3530 դրամ։ Էս քսուկի արժեքն ա, այսինքն Նարինեն ավելի էժան ա։ Այդպես, ժողովուրդ ջան։ Գիտեմ, որ դրսում ապրողների համար հետաքրքիր ա այստեղ, ասեք, էս գները, բաները, ես որ մեկ-մեկ YouTube-ը թերթում էի, այնտեղ ռուսներ էին, որ այստեղ Երևանում էին ապրում, խանութ էին մտնում ու գներն էր ցույց տալիս, բան, ինձ այնքան հետաքրքիր էր, ասում էի, տեսնեմ, էլ այնտեղ ինչ գներ են։ Ականջներս արդեն տերևները թափվել են։ Տերևները թափվել են։ Սիրուն ասես թողնեմ մի ընթացք էլ թող էսպես մնա։ Պատուհանից եմ դուրս անընդհատ նայում, չեմ ուզում հլը դուրս գամ։ Մի երկու օր էլ երևի էսպես փակված մնամ նոր։ Ուր էլ գնաս, ոնց որ քեզ հարմարավետ չես զգում, էլի, ոնց որ քո տանը կզգաս։ Ոնց որ հյուր ես զգում, էլի, ամենտեղ հյուր ես զգում քեզ։ Էս շաբաթվա վերջ արդեն Երևանում ջերմաստիճանը պետք է բարձրանա։ Տեսնենք Աշոտը ինչ է առել այսօր խանութից։ Կանաչ հոտանուշ գալիս է։ Հայկական Սևանի հացի գործարան։ Հաց երիցուկ, հա, տենց է կոչվում, հա, հաց երիցուկ։ Սիրուն հաց է։ Մեծ փոստ։ Անուշ հոտով հայկական հաց է, ժողովուրդ ջան։ Բաղադրությունը՝ բարձր տեսակի ալյուր, խմորիչ, աղ, ջուր, բուսական յուղ, թիթեղները յուղելու համար, հա, բուսական յուղը, որ ամանի կողք է դնենք քսել։ Ես միսը ինչի մեջ է դա։ Միսը այս սրա մեջ պետք է լցի։ Կդրեմ գնամ։ Հա, սրա մեջ։ Եկել դե լավ, Դառնալ։ այստեղ կնա։ Մի հատ հաց, Աշոտ, կտրոնը վերցրել ես, հետաքրքիր է գները նայենք, էլի։ Չէ։ Հա, այս ամեջն է, դա։ Տեսնենք գները համ ինձ է հետաքրքիր, համ էլ քեզ։ Մի րոպե, հիմա էլ թոռնիկս էստեղ չի, որ ինձ օգնի, գները գտնեմ այս մանր կտրոնի վրա։ Հա, հեսա գտա։ Հացը արժի 250 դրամ։ Քաշը, հա, ժամկետը վրան գրված, ամեն ինչ, կալորիաներ, սպիտակուցներ, 7,7 գրամ սպիտակուցներ ա պարունակում, ճարպեր 1,3 գրամ, ածխաջրեր 49 գրամ, կալորիան 240։ Ամեն ինչ մանրամասն ուսումնասիրենք։ Անուշ հոտով կանաչ սուղ, անուշ հոտով ժողովուրդ, կանաչն էս ինչ լավն ա։ Կոտեմ ու համեմ, փոքրիկ կապեր են, բայց շատ լավն են հոտերը։ Սա նայեմ հլը գինը։ Ճիշտ դժվար եմ գտնում, ժողովուրդ ջան։ Հա, այս համեմը 345 գրամ, կանաչ սոխ 345 գրամ, կարճ ասած կանաչին 345 դրամ։ Յոգուրտներ, բայց սրանք հայկական են, ազնվամորի։ Ուտեստի չեն բերի։ Հա։ Հա, այս մեկը դեղցի համով, մեկը ազնվամորի։ Հա, այստեղ հեղուկ էլ կա, մի րոպե նայեմ սրա գինը։ Ըմպելի յոգուրտը։ Մի րոպե շուրջ տանք։ Չընկնի տոպրակը։ Այստեղ ըմպելի յոգուրտներ, Աշոտ ջան, էս ինչ անհաջող մրգեր ես ընտրել։ Մեկը տանձ, մեկը գիլաս։ Յոգուրտի բան մեջ համով չի սրանք։ Ես կխմեմ, ոչ, մեկը դու կխմես, մեկը ես։ Հա, մեկը ես, մեկը ինքը։ 1,5%։ Մե որ որից դուր ա գալիս, հա։ Հա, այս երկուսից համեմատաբար երևի էս գիլասի համն ա, բալ ա, կներեք, գիլաս չի, բալի համ ա։ Խմելի յոգուրտ, ըմպելի յոգուրտ արժի 385 դրամ։ Բայց այն մյուս յոգուրտները ինչ արժեն։ Կարամ, հա, էս ա, դա 290։ Այս յոգուրտները արժեն 290 դրամ։ Մոտավորապես հաշվարկենք, ժողովուրդ ջան, մի եվրոն արժի 443 դրամ։ Էս ինչ ա, շուտ, հա, թան ա։ Ապարանի թան, բայց գազավորված։ Ապարանի գազավորված թանը։ Րոպե տեսնեմ։ Թան ապարանի էս ա, հա։ 460 դրամ։ Այս էլ ապարան ջուր, այս ապարանում է լցնում ջուր աշուն։ Չէ, հա, Անունն է, անունն է ուղղակի ապարան։ Ապարանի ջուր, բայց դե տեղեր կա, որ ապարանի ջուր է գալիս։ Հա։ Եթե չեն խառնում ու ընդհանուր մագիստրալ։ Հա։ Այնպես է, խմելու ջուր։ Խմելու ջուրն էլ արժի 200 դրամ, մի լիտրա ոնց որ։ Հա, այս շիշը ինձ պետք կգա, լավ է, ես սիրում եմ խմելու ջուր։ Այ զանգ ա գալիս, մի հատ պատասխանը։ Զանգ եկավ, անջատեցի, կներեք, ժողովուրդ ջան։ Ու մնաց Զուգարանի թուղթը 4 հատ ա մեջը, հա։ Հա։ 4 հատ ա մեջը, փոքր տուփերով է։ 4 հատ է կար, մեծ է կար։ Հա, մեծ է կար։ 3 շերտով, րոպե նայենք գներ, մեզ գներն ա հետաքրքրում, որ համեմատ ենք Բելգիայի հետ։ Այս ա զուգարանի թուղթ, այս արժի 890 ա շուտ, հա, 890 դրամ, 4 հատը, 890 դրամ, այսինքն 890 դրամ է։ 2 եվրոյի առնեմ թանկ անդերից։ Դες թանկ ա։ Այո։ Այնտեղից 4 քանիստով առնում ես 20 ա։ Էն մեծ է։ Ես ասում եմ, այստեղ գները, այս սուպերմարկետում գները ավելի բարձր են, շատ բաների գները ավելի Հայաստանի գները, Եվրոմիության գները, արդեն մեր ժողովուրդը կարող լինի Եվրոմիություն։ Այս աշխատավարձը։ Գները արդեն մտել են, մնում է, որ հա, մենք մտնենք։ Դե, իշխանությունները հավասարցրել են, թույլատրել են հավասարցնել։ Գներին որ հանգարց մտնենք, ժողովուրդը այդքան շատ դժվարություններ չունենա։ Հա, բան չլիներ, որ գները բարձր չլիներ, որ մարդիկ դրանից նեղվեն։ Ահա, այսքան առևտուր է, ժողովուրդ ջան, վճարել է 4185 դրամ։ Սուրճս հիմա սառավ գնաց, գնամ սուրճ խմեմ, Աշոտն էլ իրա համար է սարքում։ Բայց Աշոտը իրա լուծող սուրճն է սարքում։ Գնացինք սրճելու։ Այնտեղ այդ մի հարմարանք է, միշտ կարելի է արաբիկայից առնել տանել։ Որտեղ։ Բելգիա։ Ջազվեր, նայենք, որ ինդուկցիոնի Երկաթից ջազվեր չունես։ Դե ջազվեր կա, բայց ինդուկցիոնի վրա չի աշխատում։ Սուրճս լավ սառել է։ Սենց էլ սիրում եմ չնայած։ Այս ավտոբուսները որտեղից են բերում։ Չինաստանից։ Տարբեր երկրներից։ Երևի այնտեղ հին ավտոբուսներն են, հա։ Եղել է թազապարտիային են բերել, հա, հիմնականում հներ։ Դե մի քիչ շատ ինչքան ձևերն են, չէ, հին բան ձևերն են, ինձ։ Դե մի ավտոբուս կա, վրեն բրակե ա դրել, բրակեն ծանոթ անուն ա, կարող ա, բանի, Բելգիայի քաղաքներից էր բրակե։ Ինչ որ տես բան կար քաղաք, հա։ Բրակե քաղաք։ Այստեղ է, այս բնակավայր կա։ Դա գրեն բրակե, ուրա բերել։ Ինդից է բերել ավտոբուսները։ Հա, տենց բնակավայր կար, ճիշտ է, ծանոթ։ Բրակեն Լ վերջում։ Բրակե չէ, ոնց որ։ Սպասում ենք մեր հյուրերին, հիմա ձեզ հրաժեշտ տամ։ Հիմա ձեզ հրաժեշտ տամ, որ վլոգը կարճ կլինի, ոչինչ, արդեն հաջորդ վլոգը կսարքեմ առանձին։ Լավ մնացեք, հուսանք արդեն մյուս վլոգի մեջ մի քիչ դեմքս ավելի իջած կլինի։ Պոնչո եմ տարել, չէ՞ սենց։ Հա, բա ինչ։ Պոնչո եմ տարել։ Եկուս կնմանվես քեզ արդեն։ Հա, հա, աստիճանաբար իջնում է։ Ուղղակի էս բանն էլ այս տեղում, որ բերանի շուրջ էս շրթունքներս, արանքը բերանի կողքերը լավ վերք ա եղել, մեծ բացելուց։ Կհանդիպենք, ժողովուրդ ջան, հաջորդ վլոգում։ Պատրաստվում եմ դիմավորեմ դաս ընկերուհուս։ Իհարկե շատ երկար իրար չէինք տեսել, հետո էլի տեսել ենք իրար։ Հիմա մի տարի, տարի 4 ամիս չենք տեսել, հիմա հենց հիմա ինձ հյուր ա գալիս, ասես դրսում հանդիպենք, բայց չէինք կարա, որովհետև ես չէի կարա այսպես դուրս գայ, չի կարելի դուրս գալ։ Հիմա ես սպասում եմ, կամերան միացրել եմ, որ իրա մուտքը նկարեմ։ Ես էլ եմ շատ ուրախացել, որ գալու ա։ Ինքն էլ բնականաբար շատ ուրախացել է, բլոգներից ա տեսել, որ գալիս եմ։ Այնպես որ հետո ինքը իրան նայելու է, էլի, բլոգի մեջ։ Այդպես ժամը 4-ը, 5:20 է։ Ժողովուրդ ջան, ես շարունակում եմ իմ ողողումները անելը։ Ուտելը շատ դժվար է։ Ջրիկ բաներ եմ փորձում ուտեմ, բայց դե էս մի քանի օրն ա, ոչինչ։ Կդիմանամ։ Ճամպրուկս այդպես դրված է, որովհետև դարակների մեջ տեղ չկա, որ դասավորեմ, ուրիշ տեղ էլ չկա, որ դասավորեմ։ Տունը շատ հարմար է, բայց այդպես պահարան բան չկա, որ դասավորեմ։ Այ տեսնեմ, էս ուր էիր գնում, էս ուր էիր գնում։ Արի, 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 ես, արի։ Շատ լավ ես, շատ ընտիր ես։ Լավ էլ գործ ես ձեռնարկել, բասի համեմ։ Բայց հա կտի շուտ չգա։ Աթոստը մեր դնի։ Դեռ տեղը է, Նա ասի գնում էիր այդ գլխավոր սիթի։ Նա շուտ գլխին գա։ Ախր այդ Կոմիտաս մեկը առաջ բան էր։ Որ ասի Աշոտին եմ ասում, կահույքի խանութ։ Հա, հա։ Մենք էլ այս շենքում էինք ապրում։ Այդտեղից սաղ մեր կահույքը առել էինք։ Հա։ Հետո հիշեցան, որ ասում Իրանք էլ են ստեղ կարող է վարձով էդի։ Հա, ստեղ Մենք էլ ենք այստեղ վարձով շատ ապրել։ Հա։ Այս տարածքում։ Բայց ես չի հիշում, որ սի բան է։ Կամ Սունդուկյանի վրա ենք ապրել, կամ այստեղ ենք ապրել։ Արի, Այո։ Արի, ես քեզ մի հատ Թշիկներից զգուշ։ Կամաց։ Ոյ, մոգտիկ։ Ոյ։ Այս լավ է լինելու։ Գիտեմ ոնց է, Շատ է ցավում։ Հա։ Ավելի լավ է, ցավը զրկող եմ, Այս մեկ րոպե, մեկ րոպե։ Մեկ րոպե։ Ես մի Հասցրիր գնացիր մազերդ սարքեցիր, Գնացի, չէ, ներկեցի։ Ներկեցիր, հա, հա։ Ներկեցի։ Իրական ես էլ գնա։ Հա, կոնյակը մի հատ չի համար։ Կտակ մի կին կբացեք, կխմեք։ Այ Աստված, Տանեք, ինչ ուզում եք, արեք։ Ինձ հիմա մի բան մեջ, որովհետև ես ոչ մեկի պես անգամ չեմ կարծել, որևէ մի բան բերել։ Հանկարծ Լավ ես, արի, այ քեզ բան։ Հա, լավ էլի։ Որ քեզ բերել ես, ի, hello, hello, Բելջիում։ Ինչի հայերն են նայում, ինչի Հա, հայ բերել։ Իմ ընկերուհին է, ժողովուրդ ջան, իմ մանկության, Այ, ես իմ չէի անփոխարինելի։ Այո, Հա, կնստենք, վերջապես կզրուցենք։ մենք քանի կար վլոգներով էինք Ինքը շփվում։ վլոգներով ինձ նայում էր, Հիմա գրում էր, արդեն տեսած կնեք, ամեն վիդեոս տակ գրում էր։ Ռեալն է, ռեալն է, Հիմա իրական շփվում կյանք, ենք։ նստի ասես։ Արի, արի, կոնցեք նստեք, դե, էս։ Շատ լավ է։ Մենք մեզանից խաբվում ենք։ Հետո ինչ կար Բելգիայում կյանքը ինչպես է։ Դե ոնց որ Տեսնում եմ էլի, Դե լրիվ ծննդավայրը ասում ուրիշ է։ եմ, Ասում ենք էլի, նա տեսնում ես, տեսնում եմ լրիվ։ Մեր թեյերը տանեմ, դու միրգը կիսի։ Այնքան ուրախ եմ, որ տեսնում եմ։ Հիմա այնքան լավ եմ պատկերացնում այնտեղ կյանքը, ու Հա, գիտես, այն տեղանքը, էլի, որ ամեն տեսնում ինչը, է, հա։ Ես ոչինչ որ ես հացնել դրեմ, այդ սեղանը հանկարծ քո հետաքրքրությունից բան չլինի, էլի։ Այո, այո։ Ուշի։ Այսպես, կես կիլո բավարար է։ Այսպես դնեմ, որ հանկարծ Կիտրոնն էլ կտրեմ Չէ, թեյի համար։ Կարող է Հա, ուտել թեյի համար կիտրոն դու թեյ։ կիսած ունենք, կարանք էս մեջ է սա։ Հա։ Սա էլ այսպես գնաց։ Սիրուն կիսեցեք ապրես։ Հեսա փոքր ափսեներ էլ, այդտեղ ունենք փոքր ափսեներ։ Հա, կվերցնենք։ Շաքար բերեմ։ Այդտեղ ունենք։ Դու քաղցր ես խմում։ Ինչ որ մի քաղցր բան պիտի լինի։ Կոնֆետով կլինի։ Կոնֆետով կլինի, Հա, այո։ կոնֆետ ունենք։ Կլինի։ Այս սենց պետք է ընկերուհին, ընկերուհին ո՞րն է, դե էսա։ Էսի ամբողջ մեր մանկություն, պատանեկություն։ Միասին ենք եղել։ Միասին ենք եղել, այո, և ամենայն լավ հարազատ տարիներն էին դրանք։ Այն ժամանակ ամեն ինչ չես քաղցր էր։ մոռանում, Չես այո։ մոռանում ու չի փոխվում։ Դա ուրիշ է, ուրիշ զգացողություն Ու է։ կապ չունի ինչքան երկար իրար Որ չես ցույց տվեցի, տեսնում, ուզում բան էի չի ասել, փոխվում։ ես սուրճերը այդպես էլ համբերեղ չեն։ Հա, արես սրանք։ Բայց դե ոչինչ։ Դրանք Չէ, բայց արաբիկան հավանեցի, ճիշտն ասած։ Արաբիկան լավն է։ Այդ լիբոն, հա, լիբո արաբիկա։ Հա։ Դեսի մեջ բաժակներ չա։ Հա։ Սրանցից, այո։ Սպասեք, անձեռոցիկ բերեմ, ինչ Հա, ա մեզ, կոնֆետներ ունենք։ Դե բեր կոնֆետները, այս ա, վсё։ Անձեռոցիկ։ Ես հիմնականում էդ անում, չէ՞։ Այո։ Ահա, վերջ, նստենք։ Մի րոպե։ Ես չեմ հիշում։ Ես ուզում էի ասել, անդադ ուզում էի գրել, լավ նիհարել ես։ Այ այն այո, այն ամառվա վրա, ես որ տեսել եմ, դրանի դրեթ Արի, տեսնում ես։ Հա, բայց այդ մի հարել է, որ Այո, այո, շատ։ Ինչ լավ է։ Եվ կեցվածքն է փոխվել, և մի հատ Այդքան մարզվում եմ, ձեզ էլ օրինակ եմ ծառայում, չեք մարզվում։ եմ, ինչպես ասում։ Բայց իմ օրինակ ծառայում ձեզ։ Ես չեմ Եմ բանի մեջ էր ասում, չէ, Ես որ ասում հազարից մեկ որ մարզվում եմ, ինձ այնքան լիարժեք եմ զգում, այնքան ինքնաբավ եմ զգում, բայց չեմ անում։ Եմ որ կինո ոսկե ցլիկի մեջ է, ասում է, տալիս եմ, Տալիս եմ, ուտում եմ, օրինակ եմ ծառայում։ Այո, Կոստիկյանը։ Այո, հա։ Հետո լավ ինչ շենքերն են, բայց ամենալավ շենքերն են Երևանում։ Շատ լավ, տունն էլ շատ լավն է, Նա, մենակ երկրաշարժ չլինի, կդիմանա։ Չէ, դե ընդհանրապես օրավարձով է տունը, դե ես մի քանի օրով տենց վերցրել եմ։ Հա, հարմար է շատ։ Ամենափոքրը պապաս էր իրենց Հա, հա։ Պապա, բայց ո՞ր թիվ էր կար։ 46։ 46, հա։ 78 տարի նոր էր լրացել։ Մի քանի օր Շրջանը բան եղավ ու դուք տեղափոխվաք կարծեմ, չէ՞, այնտեղ այդքան երկար չմնացիք։ Մենք ուսանող եղանք, եկանք Երևան, հետո երկրաշարժն եղավ։ Մեր շենքը շատ վթարային եղավ։ Չորրորդը չէր կա։ Ձեր Շենքը շենքը։ առաջինը։ Առաջինը, առաջինը, Մեր հայ առաջին շենքը։ Ես ձեր տունն եղել եմ, բայց մոռացել եմ։ Հա, մեր առաջի շենքն էր, առաջի մուտքն էր, առաջի բնակարանն Բայց էր։ քանդեցին, չէ՞, ձերը, թե։ Քանդեցին, հողին հավասարացրին։ Հետո որ գնում ենք, Գիտես որտեղ էր, հենց Ռայկոմի հետևն էր։ Շենքի դերը շատ լավ հիշում եմ։ Մեր բակում էր Ինչքան կառուցվածները, կաչելիները։ Այնքան եմ գնացել ես, չէ՞, Այո, հիշում իրան շատ, շատ շենքը։ ասել։ Առաջի պատիեզդը Ուղորմաձեկ Բայրամյան Վանուշն էր մնում, կարծեմ, 5-րդ հարկ։ Հենց Ռայկոմին ամենամոտիկ է, հետևից պատմություն էր Բայրամյան տալիս։ Հետո ինքը Գեղարվեստի դպրոցի տնօրեն գնաց։ Պատմություն։ Դե դու տենց անունը պետք է լսած ես։ Դու երևի այդտեղ չես փոքր ճանաչել։ լիներ, Ասի, մեզ չի դաս տվել։ Չէ, ինքը ձեզ չի տվել։ Մեզ էլ դաս տված Աշխատեց։ պատմություն։ Ո՞վ էր ձեր։ Մեր բանում էր ապրում, ում բարեկամն էր, Լալայից։ Անունը հիշում ես։ Անունը։ Հա, մի բանն է, Շիրազն է։ Շիրազ, Շիրազ։ Շիրազ։ Հա, Շիրազը ինչ է Շիրազ, հա, Մովսիսյան։ Մովսա Շիրազը։ Բանը։ Բայրամյանից հետո եկավ Շատ Նազարեթյան բարի Վալերի մարդ Քինին։ էր։ Քետին, հա, ինքն էլ աշխատել։ Մի տարի եկավ եկի տվեց, հետո մի հատ Սխլեյան եկավ տվեց։ Չէ, մեզ անծանոթ է այդ ասում։ Սխլեյանից հետո նոր եկավ բանը։ Շիրազ եկավ ու երկար ժամանակ մնաց։ Մնաց, հա։